Ժառանգությունը ընդունում է ժառանգություն ընդունելու կամ ժառանգական իրավունքի վկայագիր ստանալու մասին ժառանգի դիմումը ժառանգության բացման բառի նոտարին հանձնելով։ Համաձայն քաղաքացիական նույնիսկ գրքի 1227-րդ հոդվածի ժառանգություն ընդունելու համար դիմումը ժառանգի կողմից պետք է ներկայացվի ժառանգության բացման պահից 6-ամսյա ժամկետում։ Եթե 6-ամսյա ժամկետում ժառանգը չի ընդունում ժառանգությունը, ապա նա կորցնում է այն ընդունելու իրավունքը։ Սակայն եթե ժառանգության ժամկետները բաց է թողնվել հարգելի պատճառներով, հիվանդություն արտերկրում գործողման մեջ գտնվել, ապա ժառանգի դիմումի հիման վրա այն կարող է դատական կարգով վերականգնվել։ Այն դեպքում, երբ ժառանգելու իրավունքն այլ անձանց համար ծագում է ժառանգի կողմից ժառանգությունից հրաժարվելու դեպքում, ապա այդ անձին կարող են ընդունել ժառանգությունը գոյություն ունեցող 6-ամսյա ժամկետի ընթացքում, իսկ եթե այն պակասը 3-ամսից, ապա 3-ամսվա ընթացքում։ Նոտարին դիմելու 6-ամսյա ժամկետը բաց թողնված լինելու դեպքում նոտաները հաճախ հրաժարվում են ժառանգական իրավունքի վկայագիր համադրելուց ժառանգությունը փաստացի ընդունած ժառանգին։ Նման դեպքերում ժառանգը կարող է դիմել դատարան և դատական քարքով ճանաչվել ժառանգություն ընդունած ժառանգը։